հա։ Հա, կարանք ձեզ, հա, կարանք ձեզ լիքը բան ասենք։ Թե ձեզ մենակ Աղվան Վարդյանը կարա հրապարակի շենքում բան ասենք։ Բան արեք, չափավոր եք, կարգի Պարոն Մանուկյան, ուրեմն դուք ձեր չափը ճանաչեք։ Ուրեմն դուք ձեր չափը ճանաչեք։ Հաջորդ անգամ հերիքը քեզ եղավ, հերիքը քեզ եղավ, էլ մյուս անգամ ձերը չմտածեք։ Հերիք լրագրողների թիրախավոր է։ Հարգելի լրագրողներ, Լրագրողների օմբուդսմենն է։ Լրագրողների չէ, ընդդիմադիր լրագրողների, ով որ ծառայում են նաև կների կարտադրության համար պաստուպի տալ։ Պարոն Ալեքսանյան, մի վայրկյան։ Հարգելի լրագրողներ։ Էս գողական եք, հա, դեռ, այո, պարոն, պարոն։ Գողականը, պարոն Մանուկյան, ձեր շեֆերն են ու ձեր շեֆերի շեֆերն են, պարոն Մանուկյան։ Այն որ ազգային ժողովի, այն որ ազգային ժողովի ամբիոնից պարեկների աշխատավարձեր 5 տարի է սարքել եք, մեկը հենց դուք, պարոն Մանուկյան, թիրախավորման թեմա։ Պարեկները 300,000 են ստանում, պարեկները 300,000 են ստանում, բայց Կներեք, եկեք աշխատենք գուցե։ Էս վեճը դռնից են փոխին, անդադ կարող անեք լրագրողները, տեսեք ինչքան շատ են բոլորը, սենսացիա են մանգալ, եկա, բարով եկեք։ Հիմա սենսացիաները վերացան։ Շարունակում ենք աշխատանքը, տիկին նախարար, ձեր բացահայտման համար բավականին ձեզ դաշտ բացվեց։ Դուք պետք է ուսումնասիրեք 300-ի տվյալները, կտան մեր գործընկերները։